Ժողովուրդ ջան, մեգաֆոններ չկան, բարձրախոսներ չկան, տարել են։ Նախաձեռնող խմբի բոլոր անդամներից բացառությամբ 3 հոգու հավաքել են։ Մենք խուսափել ենք, որպեսզի գանք այստեղ։ Մենք եկել ենք ստեղ, որ պարզաբանենք, հետո ինչ կլինի, չգիտեմ։ Մենք կարող ենք չգալ, բայց պետք է գանք, մեր պարտքն է։ Հիմա լսեք։ Դուք տեսակ պետք է հաղթեք։ Ժողովուրդ ջան, բարձրախոս չկա, ես գոռալ անել չեմ կարող։ Բոլորս մի անգամ էլ տեսանք սերժական ֆաշիզմը ինչպիսի դեմք ունի։ Սերժական ֆաշիզմը ուղիղ եթերի դեմք ունի։ Ամենաանամոթ աշխարհի, ամենահետամնաց պետության, ամենահետամնաց, ամենալկտի նախագահի ֆաշիզմի դրսևորումն էր այսօր։ Երբ որ խաղաղ մարդկանց, քայլող մարդկանց, լկտիացած դեմքերով հղպածած ոստիկանները ուղակի քաշ են տալիս ուր համակերպրոնացման ճամբար, որովհետև այդքան տեղ չկա ոչ մի ոստիկանական բաժանմունքում։ Հիմա ուշադիր լսեք, երբ որ ուշադիր լսեք, խնդրում եմ, չեմ կարող գոռալ, երբ որ վարուժենք այս քայլը արեցին, բոլորին թվում էր այլևս երբ չկա, խաղ չկա, տղաները դիմեցին զինված, ինչպես ժամանակին ասալան, իրենց ձայնը բարձրացնելու խնդիրները բարձրացնելու։ Միանգամից դուրս եկան և սկսեցին հայտարարել, տղաները տերորիստ են, ամբողջ մամուլն ու եթերը, պետական հեռուստաեթերը լցված էր, որ սրանք… Հագիս, հագիս, դուրս արի այդտեղից, հագիս տելեմեան, ուր էի դու… Ես ուզում եմ, որ դու գաս այդտեղից խոսես, արի այդտեղից դու խոսի, արի այդտեղից դու խոսի, մենք հոգնել ենք, դու արի… Էրի կեղավ ձեր անդաստիրակության պատճառը բոլորից բանել։ Ներողություն, ներողություն։ Ուրեմն մենք հասանք այն բանին, որ ամբողջ Հայաստանը ընդունեց, որ տղաները տերորիստ չեն, տղաները հեղափոխություն են անում։ Հիմա լռություն։ Շատերին թվում է, որ այստեղ մեծ-մեծ խոսալով կարող են զինված պայքար մղել Սերժ Սարգսյանի ֆաշիստական դարձած բանդայի դեմ։ Նրա և նրա տերերի ցանկությունն է, որ հայերը սկսեն իրար արյուն հեղել անվերջ, որ վերջում ֆորպաս դառնա այստեղ, առանց հայերի։ Հիմա մենք այդքանով, եթե հասկանում ենք, պետք է կարողանանք իրենցից ավելի խելոք վարվել։ Եթե մենք տրվենք զգացմունքներին, և երեկվա նման իրենք ինչ էին արել, սկզբից շարել էին թուլ կարդոնը, այդ պրովոկացիան սարքեցին, որ ժողովուրդը մտնի ներս և սկսեն գնդակահարել, հետո կսեն Պավլիկենց վրա, որ իրենք են խփել, հետո Հայաստանը խառնեն իրար, Սերժն ու Սաշիկը դրանից չեն տուժվելու, նրանք ապահով իրենց պալատներում են ծայրահեղ դեպքում Յանուկովիչի նման կթռնեն Ռուսաստանները։ Մենք մնալու ենք այստեղ իրար կոտորելով, այդ արանքում Ղարաբաղի հարցը կլուծեր կհանձներ։ Սա է ամբողջ ծրագիրը, մենք լարված պետք է հասկանանք, ոնց անենք դրա դեմ առնենք։ Մենք, քանի դեռ խորհուրդը կար, իրար հետ որոշել էինք, տեղափոխվելու ենք ամբողջ ժողովրդով այստեղ, մենք ստեղծելու ենք փոխարինողներ մեզ, որոնք այս ամենը հասկանալու են, և եթե մեզ ձերբակալեն, ապա հիմա էլ եմ ասում, անկախ ամեն ինչից, վաղը մեզ ձերբակալած կլեն, թե չէ, բոլորը թավախվում եք այստեղ, ես հրապարակում։ Ուշադիր լսեք, բոլոր են քաղաքական գործիչները, ովքեր կամերաների դեմից չեն հեռանում վերջի 20 տարում, ովքեր իբր թե հայ ազգի մասին են մտածում, եթե վաղը չկան այստեղ ու մեզ չփոխարին են, նրանք բոլորը զրո են։ Ուրեմն մենք կարծում ենք, որ եթե վաղը մենք այստեղ չեղանք, ձեզ բոլորիդ կոչ եմ անում, բոլորը թավակվեք, ձեր մեջից ընտրեք ամենախելացի երիտասարդներին, մեծերի խելքը արդեն քամին տարել է։ Ճիշտ է։ Հենց այստեղ
Եթե լսեք, եթե վաղը մենք չլինենք այստեղ կանգնած, դուք հենց այստեղ ընտրում եք ձեր խորհուրդը, ոչ թե Տաքարյուն, գլուխը պատին խփելու պատրաստ, այդ խելամիտ երիտասարդներից, ընտրում եք ձեր համար կառավարման խորհուրդ, ձեր քայլերում եք ելնում եք հետևյալ բանից, Սերժ Սարգսյանը մի խնդիր ունի լուծելու, առաջադրանք ունի, հայ ժողովրդին պառակտել հանել իրար դեմ իրար ուտեն, Հայաստանը դարձնի ֆորպոստ առանց հայերի, հանձնի Ռուսաստանի, Ղարաբաղը հանձնի Ադրբեջանի և ինքը արդեն իր ազգերն է փոխի ճիշտ ազգանում, Նարիմանով։ Ուրեմն, անկախ նրանից, մենք այստեղ կլնենք, թե չէ պետք է գործը շարունակվի, մեր տղաները բոլորը ձերբակալված են, մնացել ենք 3 կամ 4 հոգի։ Ալեք Ենիգոմշյանին հենց մի անգամի չենքի մոտից ազգային անվտանգությունը տարավ, հիմա մենք ինչպես ենք խուսափել, դա կարևոր չի, բայց եկել ենք այստեղ, հուսանք, որ այսօր էլ կխուսափենք, վաղը նորից կգանք, եթե չեկանք, ես ձեզ խնդրում եմ, ես վաղը ժամը 8-ից 6-ին աշխատում են ու շոգը, 6-ին ժամը, 6-ը շոգ ժամը, 7-ից սկսեք հավաքվել 8-ին, ովորունի բարձրախոս, ովորունի բարձրախոս, եթե հիմա մարդ կա, երիտասարդ կա, միջին տարիքի կա, որը պատրաստ է վերցնել իր վրա, մենք խնդրում ենք այդ պատասխանատվությունը առաջնորդելու, մենք խնդրում ենք մոտել այստեղ, եթե ոչ մենք էստեղ ենք, մենք ամեն պահ մեզ կարող են ձերբակալել, իշխանությունը ամեն պահ մեզ կարող են ձերբակալել, ամեն մի շինձու մտահաղացած մոտ բանով, մեղադրանքով, ուրեմն, ես այսպես ասաց, ճանաչում եմ ժողովուրդը, Երիտասարդների ծնտրեք, երիտասարդ երանդում մարդիկ, բայց հիմա ձեր մոտից ով կա, որ ուզում է մասնակցի, որ կանասխանակություն կարող ավերցնել, ախտում ակրել է պետք Հայաստանի հանրապետությունից։